Ողջույն։ Ողջույն։ Նասեմ փողոցի վրա ենք։ Ամառը եկավ։ Այո։ Շուկ։ Հայտարարեցիր։ Ահա։ Անայտը երեք հրաման տվեց։ Հիշում եք սովետի վաղթ թերթերում գրում էին։ А переходи на летнюю форму одежды. Эсвэр հրամանը մեր տանը դուրս է եկել։ Эсвэр ես сорочка եմ, ժիլետս հանեցի։ Ամսատիվը չեմ ուզում ասեմ երևնա, չէ՞։ Ոգնի մի հատ անդ։ 27-ը, հա։ Ահա, ես էլ դու։ Ահա։ Ապրիլի 27-ն է։ Ժամը 4-ը։ Ժամը 4-ը։ Աշատը 4-ին 4-ը պակաս, բայց նրան այդ ասեց։ Այդ ջերմաստիճանը մի քիչ ավելի դժվար է։ 20 աստիճան ընդհանրապես, բայց ի՞նչ 20-ը արդեն։ Դե ջերմաչափս դուք ցույց տալի եսի չանամ։ Արդ, բայց դու ստեղ կարա իր կանգնել։ Այս ոնց են փոքր շուկան ասի դու։ Ավայ ճիշտ։ Գլուխս պարտում են։ Մի հուզվի անե, ջոն, սախ առևտուրը կանենք հանգիստ։ Ես գիտեք, մեր սիրած օրն է։ Հատկապես քո։ Հատկապես իմ։ Այն փողոցն շուկայի միակողման է ենսարկե։ Ես էլ ինչպես միշտ սխալ քշեցի, ընդե ուրիշ ճանապարհ կար, չգնացի։ Չգիտեմ ինչի։ Ես իր արված մարդ եմ, անեն ջան, մտքերս։ Ահա, Սաֆարյան փողոց։ Չէ, շուկան չեմ նկարի, հավես չկա։ Ոչ, կարող ես տեղել մի հատ մտնեմ, Արմեն, Ռազուշ եկել ենք։ Ռազուշ, հա։ Հա։ Սպասի բանջատը։ Չկա, չկա ասում։ Գործել կարելի, բայց կանգնել դեռ չկա։ Չկա։ Լավ։ Գնամ ուր կանգնեմ։ Ինչ տեղնա, սխալ եկա հիմա։ Արդեն ուզում եմ մտնել։ Տաճիվկա դա քիրա գները Պապի փողոցն է շուտ նվան, պապ։ Բրետ է սաղանը։ Բարյուր, նորմալ, դուք ոնց եք։ Բարյուր, ոչ։
Հետ հոլանդե հետ քարի խավանի։ Չէ։ Չէ, էս քարի ինստիտուտն է էլի մերը։ Էլ թեր չեք վաճառում։ Հա։ Էսօր ավարտել եք ուղակի։ Օգնել եք։ Արդեն կտեղափոխել են ստեղ, հա, պաստորին։ Այն էլ մաքուր տուն։ Հեն կողմը գայի պողոտանա։ Եղել է հալաս առևտրի տուն։
Չեմ ըտ գնանք շինարարությունը նայենք հլը աչկներից առաջ այս շենքը կառուցում են, հա՞։ Gürcan Poğuç. Դենի մեկ ինչ որակով բետոնա Սովետի վաղսեն չեն կարմանային Ես մի անգամ Տալինում տեսա ինչ հյուրանոց էր կենտրոնում իրանց մոտ Ֆիներն էին սարքես հենց որակով բետոներ Ապշած էի ուղակի Լսրանք այդքան լավ չեն արել Աղամասը կոչվում է նոր, հա՞։ Առաջարկ, հա, չէ, նոր առաջարկ կառուցա։ Այս վերադարձի օրենքը չգիտեմ հիմա կաշխատի թե չէ, բայց լավ ինձ թվում է տեսակ։ Սել զովքի պահեստը Այս մեկը ոնց կառուցեցին չիմացանք, գոնե իմանանք, չէ՞։ Ես քանի հարգանի աչպարունեցի նայան ընդով 14 հարգա եթե ներքևինը հաշվենք հեստակը են վերևն էլ ինչ-որ բանկա մի խոսքով 15 հարգ 15 հարգանի շենքեր են ըլնելու հա հլա ակինկա Ես մեկ ինչ կանա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հարգանի է, համարյա 2 անգամ սրանից բարձր կլնի։ Վերադարձ հիմնված է իրական դեպքերի վրա։ Ռեժիսոր Արման Գևորքյան Այստեղ է գնում այդ կինոն հետաքրքիրը Այս է նույն նա թե փոխվել է Ես չի ուշադրություն դարձրել, ոնց էր թե նրա գույնը ուղիշ էր, չէ՞ արդյոք։ Ինչո՞ւ նշում։
Եկանք City։ Սենց ես գնում։ Ես միշտ են կոմով եմ գնում։ Coffee House. Աստեղ կարելի է վերցնել մուտքի մոտ։ Բա օ, մի րոպե։ Հա, դու խոստացել ես սրանից հետո հայկական, չէ՞, բրենդերից։ Այն մոսկովյանի վրա մի հատ հայկական խանութ էր, ասացի։ Նայեցի, բայց հիաստափեցի։ Չէ, չեմ հիաստափել, ասացի։ Ես էպիսի բաներ ա վրան, չգիտես էլի։ Բայց ես ներկա, բայց ոչինչ հասակի։ Անա, դες բիեր բան չի։ Ուրան բիա, հա։ Գարեջուր չի բիերը։ Չէ։ Էդ իսպանական բրենդա, որը մենք հիմա Բարսելոնայի ենք օգտագործում։ Մենք չէ, դու ինձ մի խառնիկը։ Ավանտյուրան էլ է։ Ես դեր առնեմ դերից։ Այո։ Հակել եմ։ Այո։ Այդտեղ անշնորհակալ մարդ եմ։ Այ Բերշկա հիշում եմ էլ։ Մեր հյուրանոցի մոտ էր, չէ՞։ Ինչ։ Մեր հյուրանոցի կողքն էր, չէ՞, Բերշկան։ Հա։ Բարսելոնայում։ Բարսելոնայում։ Դրանով էլ հիշում եմ։ Դեկենք արդեն։ Սպասի, Մարգարիտը միացնեմ։ Ահա, թեքվեց։ Նյու Յորքեր, Դայլա Մամաջոսն է։ Սա բանի վրա էլ կա, չէ՞, հյուսիսային պողոտայի։ Կա, այո։ Այստեղ ինչ որ լավ չի գերացում, դե դժվար է կարդացում, այնտեղ հեշտ է։ Ին անկյունի տակ չենք էլ։ Լավ էր է։ Ես ինչքան խմիչք ասա, գալիս են խմում, էլ։ City։ Ես ինչ եմ գրած, միշտ ցածր գներ, ճիշտ են գրել, այո՞։ Չեմ կտրում, որ սա ավելի ցածր է, քան թե զովքը։ Զովքը, հա։ Դե նայ դա դե հիշում ես, ասում եմ։ Էդու էլ ասա։ Վելա խորասուզենք, ես անջատ եմ մի հատ մտնենք մտնոլորտին ցանոթանանք։ Միացիր մեր հզոր թիմին։ Էդ ո՞նց են միանում անա էդ։ Եթե դու փորձառես, հա, երևի։ Ամուտ Ապերատիվ եւ նորարար։ Եթե դու փորձառու։ Բաժակներ առանք, ի՞նչ արժեր անայդ։ Ուզեր 380 է, ի՞նչ է։ Հա։ Էժաններ։ Անայդը որ մեկը ճաշը կիսատամ ուտում, ջղայնանում է բաժակը տալիս է գետնով։ Դրա համար հիմա բաժակներ չունենք։ Այս է դալի, դες ոնց է քանգացել։ 670-ը։ Հայտարակություն։ 1000 դրամ է դառել։ 670-ից դառել է 990։ Այո։ Անձեռնոցիկը։ Ես երկրորդը չեմ կարողանում։ Չբաշան անջատեմ հանել։ Բարձանք, էս էր մեր City-ի առևտուրը։ Այո։ Այս միրգ բանջարեղեն է ուզում ցույց տալ ես։ Այնտեղ Ազատ էր, արի գնանք այնտեղ։ Ուրից հետ գնում, կառում են։ Դե լավ, արի կանգնենք, չես ուզում հետ գնում։ Բայց հստեն այո, սա։ Աշխատում եք դուք։ Աշխատում եմ։ Բարև ձեզ։ Ես ինչ չա, դիվանագիտական։ Այո, տոտրակ պետք է։ Ներկայացուցիչների համար վաճառքի ընդհանրակարգ։ Հա, ես հետաքրքիր եմ։ Հա, կտրոնի վրա ուղակի ստորագրում են, հա, այս փաստաթղթերը վերելուց հետո։ Այդ դիվանագիտությունները տենց հաճախ են առևտուրանում, հա։ Հա։ Ուսուց, այո։ Ես Ազատ եմ, անայդ։ Գեծ է Ազատությունը։ Հա, մինչև ստեղ գալիս է այդ Նյու Յորքերը։ Բակին մեծ է։ Հաստորը։
գրքեր Արդեն ես էլ գրքեր չեմ նայում այ մարդ Պատկերացնում եք չէ ուրա հասը Ես մի 40 տարի առաջ 2 կիլոմետրանոց հերթ կլներ ես գրքերին։ Պատկերացնու՞մ եք, չէ՞։ Այո։ Աջան։ Հետաքրքիր ժամանակներ այդ։ Հա, դե ինտերնետ չկար նախ։ Բայց կարդում եմ, ես ավելի։ Դուք ավելի լավ կիմանաք, կարդում եմ, հա՞։ Դե հաճելի է։ Այո։ Հա լավ է հատկապես կենտրոնում հետ ծերագոյանում աշխատում Դե լավ է նույնիսկ 2 գրամ արտերում բացում վերևի ներքո Հա հատկապես արտերում Հերթեր են նույնիսկ Ձեզ լավ որ Անայք ինձ ամանգալի հաստատ աչքովս ընկավ միտեղ Աղջիկը երկար խոսում էր, հետաքրքիր էր, բայց այս միկրոֆոնը վախնան բան չլսվեց։ Ասաց առնում են, նույնիսկ հերթերը առնում։ Անայտը ինձ ման գալի։ Գրքերի։ Պետք է մտնես օկայջուր։ Ես արդեն մեր երեխեքի։ Գրքեր նայեցի, այն աղջիկ այնքան հետաքրքիր բան էր պատմեց, բայց չի լսվի վախնան այս միկրոֆոնով։ Ասմա առնում են պատկերացեք, ես ասեցի Գիրք առնում են, թե ոչ Չէ, ես ասի մի 40 տարի առաջ սնենց հերթ կլներ ես գրքերին, որ Ասմա, գիտեք հիմա էլ ասմա Մանամանդ երիտասարդները շատ զարմացա Ու ասմա, դե քանի որ ես գիտեի չի լսվում էլ երկար հարցեր չտվեցի Ասմա կենտրոնում հերթեր է առնում գրքերի համար Ասում եմ ես կենտրոնում մանեմ գալի հերթեր Մենք հերթեր չենք տեսել Չենք տեսել Դե դու չգիտես որ ամեն վաճառողը իր ապրանքն է գովում որ վաճառվի Դե հիմա դրանից որ կենտրոնում հերթա ես չեմ առնելու Չէ ինձ թվում է մտածեց արտասահմանից եմ Մի քիչ ուզեցավ գովի Երևանը Բայց ինքը ինչ որ բաներ պատմում երկար, որ պատվիրում են, հետո գալիս են, սպասում են, սենց էլի։ Հելավ, Սիթին էլ ավարտեցինք։ Երկ չարանք, բայց անձեռնոցիկ առանք, ոչինչ։ Անձեռնոցիկ։ Անձեռնոցիկ։ Են դիմացի մայթի բուտկեք էլու չեն հանել, անայտ ես Հազանարություն էի տվել, որ վերացնեն այգիները, որ... Սա երևի մեր կենթանի ժամանակ չի կատարվի։ Էլ մի չափազանցությունների գիրկը ընկյան այդ։ Գնացինք։ Գայի պողոտա, հին կողմը 3-րդ զանգվածնա, ես կողմը 4-րդ, Մենք թեքվում ենք Հովանեսյան փողոց։ Ճիշտ եմ թեքվում, ստեղից էր, չէ՞, թեքվում։ Հա, այն ուր մեքենան տեսա, նոր ասեցի, ես է խառնվեցի։ Վաղուց չենք եկել։ Այո, ես է գրած է 4-րդ։ Մեծ լույսը մեր ներ է։ Հա, այդ սեկցիան հանել են այդերից։ Հա, բայց չլավ է։ Ո՞տ է, չէ՞, սեկցիայում։ Շատ ենք սխալում էի Կարվայլ եմ սխալում կարվոչ են հանը Բարի Բանը կնա ենք վիճև Այդտես ինչ լավ յասամաններ են պարթամ Հետ սպիտակը? Չէ, յասամանագույն Հիսուս, տանդար է ոմց են աչում, սնկերի պես Այա Մեր են լաբորատորիայում կար է, արջևը նստավ երկու հատ յասամանը աճում, սաղ թողեցինք եկանք։
բա բացած արերը դե նրանք էլ չեմ ասում հա ցիրան կար կերաս կար դեղ բալ կար չէ դեղ չկար դեղերը այն կողմներ ղազարը եկավ պահակ էր աշխատում հիշում ես ղազարին սնաբժենիստներ մի վաղտի սիտուտում եկավ պահակ Դե պահակը ինչ գրշուն է անելու։ Էս են սովետի վաղթվա սպորտ կոմպլեքսն է այրսից, կիսատ մնացուտա։ Միատ դեղցի այգի բավականին մեծ, մենակ տնկեց այդ մարդը։ Բայց ինքը մահացավ այդ այստեղ չի, էլ պետի գնամ։ Մահացավ այդ այգին էլ տենց լրիվ վայրի գնաց երկու տարվա մեջ։ Դեղցը խոսացել ենք ինչ-որ կապրիզներ, հա, բավականին։ Ծառա։ Ղազարի չկարացավ, էս էր։ Չէ, այն մյուս։ Ես մտա եմ, այն։ Այո։ Լավ, այնտեղ դեղ չկա, ներսի էստեղ կանգնեմ։ Շուտ ներանա չա։ Բոլորը։ Այսինքն բակա։ Էս ինչ Առատ խոտա չէ, բերնել։ Մետ մտնենք ներս։ Ես ժողովուրդը իրանց գումարներով են։ Ինեսուն երկու, ինեսուն չորս տվին են զողվել տղաները։ Կարծում ստեղ են ապրել։ Լավ չէ դու ճոնը սաղ արա իրը կարծում եմ այ երկողը քրավ երնեխես Են այմ այլ ընդեղա, չեմ ամերևում աձուս, կերնը խպաշ չէ երկում մանա գալի, երկի ժամը չէ, հա? Այս մասնել կա, հա, պաստորել, մեկեն այդեղ, Խոտը լավնա, ցելոֆանները վատն են։ Էս էլ գազի շուչիկները։ Հատել ես տեսարանը նայենք, ամեն անգամ նայել ենք, չէ, ու ինքը փոխվում է ամեն անգամ։
Այս մասն է լավ շատացել զգալի։ Այս մասը ոնց էր հասկանում եմ մոլդովականի կողմնա, բայց այս սրանք դե մի խոսքով ընդեղ միտեղ գայի պողոտան պտի լնի այս ուղությամբ են Արալերնա մի խոսքով առանձնապես ես չեմ կարա ուգնեմ որ ստույկ ասեմ էլի, որտեղ են այս շենքերը մեծ մասը ոնց որ առանձնատներ են Մնացինք մնաց սասը մտնենք հա անհետ ոնց որ թե այսօրվա այսօրվա օրը քեզ նվիրեցինք ուտելիքները համար որ դու ես լավ ա չէ այսինքն փողոցներ կան ծանոթ չենք Սա գալի ես ինձ որ դնում ես։ Են նորակառույց շենքը որ կար են մոստի մոտ։ Այ այդ տեղը դու գալի մտադրած։ Ես մի անգամ բաղուց ավտոբուսով եմ այդպես գնացել Քյամար։ Ես ուսկեն առանձնատներ հերվում նայեցի կարգին չհասկացա որը որտեղ է։ Այս սրանք Այս մեկը ոնց էր այդ մոլդովականին նայեց։ Այս են սիրական հյուրանոցը չի։ Հա, ոնց էր, ճիշտ է, այդ հյուրանոցն է։ Հասանք գահի պողոտը։ Ես այգում էլ ենք հիշում ես։ Ես։ Այո։ Չէ։ Ոնց չէ։ Ես որ դեղ ես։ Բայ այդ Սևան թե ինչ։ Հա, հա, տեսե, հա, Սևան գարստը։ Ես գարունը նենց հա սիրունացնում ամեն ինչը գեղեցկացնում, չես ճանաչում։ Հա, ճիշտ ես։ Գազոնները ստեղ է, այ ընդեղ ասիրուն։ Մեկ էլ այս դիմացի գազոնները։ Միջալոց որ տեղեր են որը տեսա, ամբողջ խոտը ընձել էին, ու խատուտիկների այդ կոչերը երևում էր, երևում է դրա համայն ընձել էին, որ խոտը չուտեն։ Գայի պողոտը։ Հիշեց, կարապի մեջ։ Չէ, գարունը շատ ուժեղ է գեղեցկացնում։ Հա, աշունն էլ սիրուն է, բայց ոչ այդքան, որովհետև որոշ տերևները թափվում են, արդեն ծառերը ներկանում են։ Այն ամենավաղ աշունը պետք է ասել, բայց այդ ժամանակ է ոսկե աշուն չի, չէ՞։ Դրա համար գարնան է ամենագեղեցիկը։ Ծառերը խուզել են։ Խուզել են, հա։ Ասել բուսաբանականը։ Նախ է գարնանը չգնացինք բուսաբանական։ Այ հենց մի շաբաթ կարելի է գնալ արդեն, որ ծաղկում են ծաղիկներն էլ հետ է։ Ինա միշտ ասում է, մայիսի սկզբին արշակ եղեցին։ Աբովյանի վրա եմ, մոտենում ենք
Կորյունետ Խաչմերուկին ներքևից, ես բժշկականնա, էլի ես պտույտները սկսվեցին սասի կանգնելու համար Հանայիտին իջացրեցի, հիմա պտի պտտվեմ, ինչ որտեղ գտնեմ, ստեղ իհարկե չէ, հեռու է, պետք է իջնեմ, դեպին Ալբանդյան. Կորյուն փողոց, նախկին կիրով. Ինչ անեմ, ստեղ կանգնեմ? Քեզ բան, վելա որտեղը տվել են կանգնեմ, ինչ անեմ? Տեսակ, ես չէի ուզում. Այն այդում տենում եք, ընդեղ էլ կա. Հուդայի ծառը. Են մեծ կամերան ինչ-որ, այսօր հավես չունեմ, հայեր, եկեք սրանով գնանք. Դենց էլ չիմացանք ստույք, շրջանայինը, այդ անունը որ դեղից է. Մի անգամ հին երևանցի Յուզբաշյան նորիկ տենց էր կոչվում վիձուն, մեր բակից էր նորիկը, ինձ անես 10 տարի մեծ էր, ակին բան պատմեց երևանի մասին, հետ վիձուն կա, եթե խպեք հին երևանցի Յուզբաշյան նորիկ տենց էր կոչվում կարծեմ, ես իրան որ հարցրեցի, ինքը ասեց, ինչ որ տրամվայ կար, այդեղ շրջադարձ էր կատարում ու իջնում էր, ու դրա համար էր կոչվում շրջանային. Բարև ձեզ, դուք լավ ելնեք, լավ եք, բոլորիս նկարում եք, երբ գցում եք ինտերնետ, YouTube, ձգում եմ YouTube, Ռոմանն է ինքը, Մսավաճար Բրիտո, Մսավաճար Ռոման, Ռոմանտիկ է ինքը, Ռոմանտիկ Ռոմանը, այ մի հատ երիտասարդ է ինչ էին իմանա, մի քիչ մեծ ասակ մարդելնի հարցնենք էդ, ինչի է շրջանային ես մասը կոչվում, ես մասերը հիշում եք մեծ քանակի ատամնաբույժեր էին, բժշկականը, Thank you.
Անայդան զանգ տվեց ավարտել ասում 12-ը Այ հեսա Մանդիշը Ասեցի գա կանգարի մոտ Այս դե ճանապարը մի հատ է էլի չէ իջնենք այնտեղ կհանդիպենք Վերամիավորվեցինք Հիմա նույն ճանապարով գնանք հետ Մի հատ էլ Սաղ ճանապարը նկարել ես Ամարյա Շատ հեռու է Ինչ անեմ ոչ մի հատ տեղ չկար Նոր հենց սասի մոտ երկար տեղ ազատվեց Աստետ Հա անայց դե լանդիշկա չենք վեկալու Լանդիշ էլ ունեցար հա պաստորին Արդեն Նելիչկայի նվիրածը թորոմում էր Իսա էլ հոտ ունի Հա բայարկի Ուղմի կլավ Ար մենք ոչ մի ուրիշ սաս չենք դարել Սաս? Հա Չէ, ինչ է համար? Դե չկար եմ դեր են ինչ-որ պետք էր Չէ, անայ ջան, գնանք տուն Բաբում ծանալ Բանը բանի ծանցավ Բաբում ծանալ Ծարերին նայենք ու սնվենք Կշտանանք Կշտանանք Ես եկա կարոպկեն առել ես դելը քիչ, հա? Ես կիրոշմիները, բայց դից ուրիշ բան էլ է դեպքը։ Հա, հասկացա։ Չկա։ Կաղազ ովքում ինչ-որ մի բան էլ նի դրա նման։ Չէ, չէ, չէ։ Անի մաստը։ Մտնելը։ Այս սիտյում կար վարիանտ, բայց ես նորիք ընդեր գնացողը չէ Ես սիտին ավելի հեշտ է գնալ, եթե ինդե չես ուզում էլ Հառաման դես գարտանում Իս դու կաղա գիտես խիա շրջանային կոչվում Շրջանային? Հա Է հին Երևան չես էլ է Տրամվայ էլ ներ թեքվում, շրջում Այդ որտեղից գիտես, ես եմ ասել Չգիտեմ դու, թե մերոնք, թե ես գիտեի, չգիտեմ Հա, որտև նորիքն էլ տրամվայ ասեց ըտեղ վերջի կանգարն էր Նորիքը? Նորիքը, մեր հայաթի Հա, հանգուցյալ Հանգուցյալ այո Մտի Հավանականություն Հելավ ես դուրս կնամ ստեղ Ես նշանը ինձ տված մի րոպեն Սիրահարների այգի նշանին էր չէ նման Հա ես մի տուփն ա 900 դրամ Ինչ ես տուփն ա 900 դրամ Հա ես մտածի կիլոն ա
Ես ախպը սախտուպ էր, ալը նայք, հաստորեն։ Երի ախպն ես նվանակ նկարում։ Դե քաղաքապետարանը հանձնարարել է ախպի գործով զբաղվեմ։ Առար են այդ։ Չկար։ Չկար, հա։ Կարանք առակ գնանք մուսից։ Եսի։ Եսի։ Դու տենց դանդաղ գնում էի հիմա որոշ ծիր առակ գնաս։ Ոչ մի անգամից ինձ տակացա։ Հա։ Երկու շապտ առաջ ձմռանցում։ Դե մայիս։ Հա ինչ։ Դեմոնսը մի ամիս մնաց որ բան լինի, համառ լինի։ Բայց մայիսը միշտ մնաց։ Ինչա։ Ներով խառը, ով ամիս է եղել։ Մայիսը։ Այո, մինչև ամսի 10-ը անձրևներ էր։ Նույնիսկ կապիտ է եղել։ Ուժեղ։ Էս տարի Եսօր գրված էր անձրև, բայց ի՞ր անձրև, ես անձրևի եղանակը։ Ես նաց եմ ուրախանում այդ գրվածները, որ սխալադուս գալի։ Ուղարկում եք իրացավ, ոչ իմանամ ինչ ունի։ Սիրանը ծառ արդեն կանանչելա։ Հա, ճիշտ է։ Այս դրա ծիրանները մանր էին, չէ՞։ Հա, ոնց որ վայրի ծիրան լիներ, վայրի, չնես վայրի ծիրան չի լինում, բայց տես կա, այո, այդպես էր։ Բայց լավ շատ էր։ Բայց ոչ մեկը չեր էլ երեխեքից ոչ պոկում, ոչ օգտվում, սերևույթին սուտքի լավը չի էլի որակը։ Լավ, ես անգամ էլ մի հատ կպոկենք, կփորձենք։ Այս այդ է վատը, տես։ Դիմակով մարդ կար անից։ Հա, ես էլ հանդիպեցի Սասուն։ Հետաքրքիր է։ Քանի հոգի։ Կա, всё-таки։ Դե տարբեր մարդիկ կան, Արմեն։ Տարբեր մարդիկ կան, պարզ է։ Ես ուզում եմ իմանամ COVID կա թե չէ։ Տարբեր մարդիկ։ COVID Այն բակնել է ինչ սիրուն կանանց շուտ։ Ծառերը ինչ լավն են։ Ինչ էիր ասում։ Կոնկրետ ես ուզում եմ ասել Ալիսան, որ Վիենայում էր, այդ իր հետ ով որ եկել էր Կեյպտաունից, գնալուց հիվանդացել է։ Ձեր մեր խորովածը ռեկլամացիա։ Բաժաստը։ Այս այս ընտիր խորովածը սարկում երիտասարդու։ Լավ, մի օր ասելուց կվեկալեմ կտանեմ հետս, տենանք ոնց։ Առանց հյուրասիրելու կգամ կառնեմ։ Ես ի՞նչ բան ա, տենց որ ամեն մեկին հյուրասիրես հետո։ Ոնց կցանկանա։ Գործերի հաջողություն։ Մի անգամ առնենք, փորձենք։ Խորոված։ Բայց ի՞նչ է ստեղ Բաշմա լավն է, չտանենք փորձենք։ Այսօր չէ, բայց այսօր արդեն երեխեքին սարկել ես։ Այ երեխեքի օրը, վերցնենք, տանենք երեխեքի հետ ուտել։ Բաշմա երեխեքի օրը։ Դե վաղը դու արդեն ուտելիքը սկսել ես։ Գործընթացը։ Էլի մաշունի։ Էն այն մայթմեկա, տեսել ես։ Ինչ։ Այդ հուդայից առից։ Հա, բայց այդեն շքերտ մենք ոչ մի տեղ չտեսանք, ոնց որ երեկեր, մեկն էլ հարցնում էր որ տեղ ա, դա հենց Ծիծեռնակաբերդի ճանապարհի վրա ա։ Բայց այդպես մանրամասն նկարեցի ես ոնց վարձացանք այդ տեղ։ Դե հարցրել եմ։ Ճիշտ ասած Facebook-ում են հարցրել ոչ թե։ Ես Facebook-ում, հա, քո ֆոտոյի տակ։ Ես էլ գեղեցկության մեր։ Այո։ Հա, բայց ես քեզ առանձին չնկարեցի։ Չէ, չէ։ Անա, այդ հյուրապես տեղ մի տեղ է մեքենան, շատ չգնանք, հա, հեսա։ Ստեղ է։ Նա ինչ լավ է հասանք վերջապես։ Հələ լավ, պետք է պատտվենք մեքենայով, բայց արի հրաժեշտ ենք։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ, առաջ։ Ստեսություն ձեզ։
միշտ առողջ լինեք ու խաղաղություն ձեր հոգիներում եւ ընտանիքներում։ Այո, մինչև ապրիլի վերջը ասենք եղել ենք կանք ու կլինենք։ Իսկ ինչի ապրիլի վերջը? Դե ամեն անգամ չենք ասելու, ապրիլը տենց տխուր ամիս է էլի մեր ազգի համար։ Հա, մեր ազգի, այո, ասենք։